թուրքական ու չինական հագուստին Մարտունիում այլընտրանք են առաջարկում։ Հաշմանդամություն ունեցող մարդիկ հավաքվել ու ստեղծել են իղթ սոցիալական ձեռնարկությունը։ Մանկական հագուստ ներքնազգեստ կարի արտադրամասում այս պահին հիմնականում տրիկոտաժ են արտադրում։ Գուցե տեսականին այնքան էլ շատ չի, սակայն վստահեցնում են, արտադրանքը որակյալ է։ Որ կարում ես պարտադիր է, որ որակով լինի, բան որակարվումն է պետք, 800 դրամ։ Դա շուկայականից չարվում է։ Իհարկե, 1200 դրամից պակաս չկան այսպիսի մայկաներ շուկայում։ Ամենամածը եւ այս կտո այս որակը չի լինի, որ դուք տեսնեք ցերտակ, այս որ սա ամենաբարձր խտության տրիկոտաժն է, 160 խտության 170։ Այս խտության տրիկոտաժ չեք տեսնել դուք, այս կնի։ Իղթ սոցիալական ձեռնարկությունը 2014-ին է ստեղծվել, 10 աշխատակից ունի։ Կարի արտադրամասից բացի տպարան ունեն, հագուստի վրա հայատար գրություններ են անում, կարողանում են արտադրել նաև ասեղնագործ սփռոցներ, նորածինների հագուստ։ Նոր ենք սկսում, հլը նոր ենք ծրագրը, ասենք նոր ենք իմանում ինչ պետք է արվի, հլը որ փորձաշրջանա, ինչքան ենք ուզում արտադրանք տանք, ինչ մոդելով աշխատենք։ Գեղարքունիքում սա միակ կարի արտադրամասն է, նույնիսկ խորհրդային տարիներին մարզում նման ձեռնարկություն չի եղել։ Գործունեության 2 տարվա ընթացքում իղձի հիմնական խնդիրը սպառման շուկան է, պատվերներ կան, սակայն քիչ են, ստիպված են հագուստը միայն Մարտունու և մոտակա գյուղերի խանութներում վաճառել։ Չունենք սպառման տեղ, այսպես դեստեն ընկած գյուղական խանութներ, գիրակնորյա շուկաներ, ամենահրաշալին երբ ունենում ենք պատվերներ։ Հիմա աշխատում են 30% արտադրական ծավալով, պատվերներ ունենալու դեպքում կարող են արտադրել ավելին։ Համապատասխան տեխնիկա կա, անհրաժեշտության դեպքում նոր աշխատակիցներ կներգրավվեն, ու ևս մի քանի հաշմանդամություն ունեցողների համար կլուծեն զբաղվածության խնդիրը։ Գրիգոր Հարությունյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։